Ես ձեր թույլտվությամբ կուզենայի մի դիտարկում անել, ավելի ճիշտ բարձրաձայն մտորում, որը կապված է բյուջետային հայտերի քննարկումների հետ։ Ընդհանրապես ես միշտ մտածել եմ, որ մեր իրականության ամենակարևոր պրոբլեմներից մեկը զուգահեռ իրականությունների գոյությունն է։ Նախկինում ես բնորոշում եմ զուգահեռ իրականությունը հետևյալ կեր, որ մենք ունենք մի կողմից օրինակ գրված սահմանադրություն, որը սահմանում է, որ իրականությունը, հարաբերությունները պետք է կարգավորվեն այսպես, եւ մյուս կողմից ունենք իրականություն, որտեղ հարաբերությունները կարգավորվում են բոլորովին այլ կերպ, առնվազն շատ զգալի մասում, եւ մեր խնդիրը այդ երկու իրականությունները սինխրոնիզացնելն է, եւ ես կարծում եմ, որ մենք հիմա Հայաստանում հենց այդ գործով ենք զբաղված։ Բայց հիմա վարչապետի պաշտոնը ստանձնելուց հետո ես տեսնում եմ կամ նկատում եմ, որ մենք զուգահեռ իրականություններ ունենք նաեւ կառավարման ոլորտում, զուգահեռ իրականություններ ունենք նաեւ կրթության բնագավառում մասնավորապես, ինչ նկատի ունեմ։ Օրինակ Հայաստանի տարբեր գերատեսչությունների կազմում գործում են կրթական հաստատություններ։ Օրինակ մենք ունենք դիվանագիտական ակադեմիա, մենք ունենք արտակարգ իրավիճակների ակադեմիա, մենք ունենք արդարադատության ակադեմիա, մենք ունենք պետական կառավարման ակադեմիա, եւ համոզված եմ էլի ակադեմիաներ կան, որոնք այս պահին մենք չենք հիշում, ռազմական ակադեմիա, եւ մյուս կողմից մենք ունենք բուհական համակարգեր, որտեղ պատրաստում են իրավաբաններ, որտեղ պատրաստում են դիվանագետներ, որտեղ պատրաստում են նույնիսկ արտակարգ իրավիճակների մասնագետներ, եւ այս շատ դեպքերում, որոշ դեպքերում ունենք սպեցիֆիկա, մասնավորապես ռազմականի դեպքում, իսկ որոշ դեպքերում այս զուգահեռ կրթական իրականությունը ծագել է այն պատճառով, որ պրակտիկ գործով զբաղվող օղակները համարել են, որ այսպես ասած ավանդական կրթական համակարգը չի մատակարարում այն մակարդակի մասնագետներ, որոնց հնարավոր լինի ներգրավել կոնկրետ աշխատանքի մեջ։ Եվ հիմա գրեթե վստահաբար կարելի ասել, որ առնվազն կանխավարկածն այն է, որ օրինակ արտակարգ իրավիճակների ակադեմիայում շատ ավելի լավ մասնագետներ են պատրաստում առնվազն պրակտիկ առումով, քան պատրաստում է պայմանական ասած ավանդական բուհական համակարգը։ Բայց ես կարծում եմ, որ այստեղ առնվազն առաջարկում եմ հարցադրում. արդյոք այստեղ մենք տրամաբանության խնդիր չունենք, եւ արդյոք ժամանակը չէ, որ մենք մտածենք, հա, այդ ավանդույթը իմիջիալոց շատ ուրիշ տեղից է սկսվում, որ մենք ունենք դպրոցի ավարտական ատեստատ, որտեղ մեր բոլոր գնահատականները գերազանց են, բայց մենք բուհ ընդունվելու համար պետք է գնանք հավելյալ պարապենք, որովհետև այն ինչ որ գրված է սահմանադրության նման, դա այնքան էլ իրականություն չի, եւ իրականությունը բոլորովին այլ է։ Եվ հիմա արդյոք մենք չպիտի խնդիր առաջադրենք, որ մենք սինխրոնիզացնենք նաև մեր բուհական, ընդհանրապես կրթական համակարգը, եւ մասնավորապես այն բուհերը, որոնք պիտի պատրաստեն մասնագետ, իրոք պատրաստեն մասնագետ, եւ ոչ թե պատրաստեն մասնագետ, որոնք ձեռնտու չեն պրակտիկ ոլորտին։ Եվ ինչու եմ ասում, բյուջետային հայտերի քննարկման ժամանակ ենք, արդյունքում այս խնդիրը առավել սրվել, որովհետև կարծում եմ, որ դա իսկապես հրատապ խնդիր է, որի լուծման մասին մենք պետք է մտածենք։ Օրինակ, ինչպիսի լուծում կարող է լինել, հիմա ես ձեզ ձայն կտամ, ինչպիսի լուծում կարող է լինել, որը էլի ոչ նույնիսկ առաջարկ չէ, սա ուղղակի այսպես ասած բարձրաձայն մտքեր։ Օրինակ, եթե մեր մոտ մենք համոզված ենք, որ մեր դիվանագիտական ակադեմիան ավելի լավ կրթություն է տալիս ունենալով մագիստրատուրայի կարգավիճակ, ինչու մենք չենք նույնականացնում, օրինակ, դիվանագիտական ակադեմիան, օրինակ, արտաքին հարաբերությունների ֆակուլտետի մագիստրատուրայի հետ, կամ այդ կարգավիճակը չենք տալիս
ընդ որում այսպես նույնականացնելով իրոք օբյեկտիվ գնահատելով թե որի որակն է ավելի բարձր եւ այդ լիազորությունը մենք պատվիրակենք վերապահենք առավել բարձր որակ ապահովող ուղակին եւ ես կարծում եմ որ ընդհանրապես պետքա կրթության ոլորտում մենք այսպիսի գործընթացի մասին մտածենք որպեսզի այստեղ էլ կարողանանք մեր իրականությունները նույնականացնել սինխրոնիզացնել դա ի վերջո կբերի առաջինը կադրերի պատրաստման առավել արդյունավետ համակարգ ունենալուն երկրորդը հսկայական պետական միջոցներ կխնայվեն։ Մենք նույն նպատակի համար փաստորեն երկու անգամ եւ երկու տարբեր տեղերում ծախսում ենք պետական միջոցներ եւ սա առնվազն արդյունավետ չէ։ Սա թեմա մեր առաջկա մտածումների համար։ Ես ինչքան հասկացա, պարոն Հարությունյանը այս թեմայով բան ունի ասելու։ Համեցեք, պարոն Հարություն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, շատ կարևոր հարց եք բարձրացնում ու արդեն վեր պաշտոնը ստանձնելուց հետո գրեթե ամենօրյա ռեժիմով այս խնդիրը քննարկում է։ Իրականում դա առկա է ոչ միայն նման մասնագիտացված բուհերի դեպքում, այլ, այսպես ասած, պետական մասնակցությամբ ավանդական բուհերում, ինչպես նշեցիք, որովհետև նույն իրավաբանություն մասնագիտությունը տարբեր պետական բուհերում այդ ֆակուլտետները կան եւ այստեղ էլ օպտիմալացման խնդիր կա։ Հիշում եք երևի վերջին խորհրդակցությունից մեկի ժամանակ ես խոսեցի բուհերի ներքին ցանց հայկական բուհերի հայաստանյան բուհերի ներքին ցանց ստեղծելու գաղափարը, որի դեպքում ուսանողները հնարավորություն կունենան տարբեր կրթական ծրագրերի շրջանակներում դասընթացները վերցնել եւ գնալ կրեդիտներ ստանալ այն բուհերում, որտեղ տվյալ առարկան ավելի որակով է մատուցվում։ Եվ սա սրա արդյունքում մենք ինքնաբերաբար ունենալու ենք այդ օպտիմալացման խնդիրը։ Այստեղ գոնե այս տարի կամ առաջիկա մեկ տարվա ընթացքում կտրուկ գործողությունները կարծում եմ ճիշտ չեն լինի, որովհետև մենք գնահատման խնդիր ունենք։ Պետք է հասկանանք, թե արդարադատության ակադեմիան մենք չենք գնահատել, արդյոք Երևան պետական համալսարանի իրավաբանության ֆակուլտետն է ավելի լավ գիտելիք տալիս, թե արդարադատության ակադեմիան։ Այստեղ պետք է հասկանանք, հետո այնտեղ տարբեր ֆունկցիաներ են, նաև, և պետք է նաև դա հաշվի առնել, բայց պարոն վարչապետ, մի հատ թեմա բացեցիք, որ ես ստիպված պետք է մնամ, բայց ժամ 12-ին համահայկական կրթական համաժողովն է, որ պետք է ստիպված։ Այո, բոլորս, չէ, ես այս հարցը չդրեցի քննարկման համար, ես ասացի, որ սա մտքեր առաջիկայում մենք պետք է այս թեմային անպայման անդրադառնանք եւ ուղղակի ցանկացա, որ տեղյակ լինեք նաեւ դուք եւ մեր մյուս գործընկերները, որ բյուջետային հայտերի քննարկման ժամանակ այս թեմաներին մենք պարբերաբար անդրադառնում ենք։ Եվ ես ընդհանուր առմամբ համաձայն եմ, ոչ թե կտրուկ, այլ չմտածված գործողություններ պետք չի անել, բայց ես օրինակ մտածեցի, որ եթե մենք այս ճանապարհով գնանք, շուտով օրինակ կստեղծվի ատամնաբուժների ակադեմիա, որը եթե արդեն չի ստեղծվել, բուհից դուրս կրթական, ասենք մագիստրոսական ծրագիր կիրականացնի եւ այլն եւ այլն։ Այսինքն համաձայն եմ, կտրուկ, ավելի ճիշտ չմտածված, եթե գործողությունները մտածված են, պետքա կտրուկ անել, եթե մտածված չեն, պետք չի անել։ Այնպես որ եկեք այս թեմայով անպայման մտածենք։ Ես ձեզ ասեմ, որ ձեր մատնանշած օրինակ ծրագրերով առողջապահական բժշկագիտության հետ կապված մենք վերջին ժամանակում մասնավորապես երկու հայտ ենք մերժել եւ սա համատարած է ու նաեւ բժշկական մասնավոր բուհերի ճիշտ խնդիրը, նաեւ մասնավոր բժշկական բուհերի լրջագույն խնդիր կա, որ պետքա գնանք շատ լուրջ, այսպես ասած, փակման, օպտիմալացման, կտրուկ քայլեր։ Կողմ եք կտրուկ գործում։ Այո, մասնավոր բուհերի հետ հանդիպման ժամանակ այս հարցը բարձրացվել է եւ մեկ ամսյա ժամանակահատվածում պետք է նարկվի կամ նրանց խոշորացման խնդիրը կամ կտրուկ քայլերը գնա։ Շատ լավ, շնորհակալություն։